www.rosvik.net. Պատասխանատվություն չի կրում ծրագրի բովանդակության, հայտարարություններին և գովազդների համար։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, սկսում ենք լույս հեռուստաժամը, որը ամեն ուրբաթ այս ժամին հեռարձակվում է 26-րդ տալիքով։ Հիշեցնելու համար ձեզ ասեմ, որ ամեն հաղորդում մեկ շաբաթ հեռարձակվում է կամ հեռարձակվել այն խոսքը չէ իհարկե, որովհետև դա գնում է ինտերնետային համացանցով, ուրեմն www.razmik.net, որը դուք էկրանների վրա տեսնում եք ընձնից այս ձեռքի սուղությամբ դրված այդ ինտերնետային սայթը։ Հեռախոսելու համար այսօր ուրեմն կօգտվեք 288-84-39 և մնացած օրերում էլ կօգտվեք դրանից, իհարկե, եթե ինձ հետ ուզում եք կապ պաշտպանել։ Բաժանորդները, որոնք որ անցյալ ամբողջ տարի, ասենք սկսած մայիսից, սկսեցին ստանալ, նրանցից մեծ մասը իհարկե այն պարտքերներին, որը որ ես վերադարձնում էի նրանց, նրանցից գումար չի գանձնված, բայց այս տարի արդեն գնում է, որ նրանք լավ կլինի, որ ես իհարկե ասում եմ լավ կլինի, որ արդեն գումար փոխանցեն լույսի համար տարեկան $60 հաշվով։ Իհարկե նամակներ կուղարկեմ, բայց դուք մի սպասեք նամակներին, որովհետև լույսը գիտեք մի այնպիսի բան է, որ միանգամից կարող է անջատվել, հետո էլ կորցնեք կապը, հետևաբար մի շաբաթ էլ կանցնի, մի զգուշացում էլ կննի այդ մասին, բայց արդեն հաջորդ շաբաթ վերացավ հունվար փետրվար ամսվա հատուկը, որը սպեշլ էի պատրաստել ձեզ համար, տարեկան $60, նրանք, որոնք որ չբաժանորդագրվեցին, մի փոքր ուշացել են արդեն, գները $100 են, որի մեջ մտնում է միայն լույսի գինը նորից, 50 համար, ամեն համար $2 աժողությամբ, նորից առաքումը մնում է մեր վրա, այսինքն ներառյալ։ Բայց նրանք, որոնք որ հիմնական բաժանորդներ են, ցուցակը ես ունեմ, նրանց համար, որովհետև նրանք բաժանորդներն են մեր, այս տարի նորացնելու համար նորից թող ուղարկեն $60 չեկեր և շարունակեն մնալ բաժանորդ։ Նոր բաժանորդները մինչև եկող շաբաթ, եթե հասցնեն նամակ ուղարկել լույսի հասցեով, ապա նրանք էլ $60, բայց դրանից հետո արդեն կփոխվի, որովհետև արդեն 9-րդ համարի մեջ տպված է գների փոփոխությամբ, այսինքն այնպես ինչպես պետք է լինել, իհարկե դա ավելի զեղչով է, քան թե իսկական գինը, իսկականը պետք է լիներ 150, որովհետև 100 իր գինն է, 50 առաքումներն են, բայց առայժմ 100-ի վրա կանգնենք։ Լույսը իր հեղինակությունը, ինչպես ասում են, քիչ բարձացնում է, որովհետև հայտնվում են նոր մարդիկ, նոր ընթերցողներ, հիմնականում ուրեմն մեծ քանակությամբ ստանալու է Good Day-ը, որը որ հայտ է ներկայացրել ամեն շաբաթ ստանա 100-ից ավել լույս իր հաճախորդների համար անվճար տալու, նաև Revo Cafe-ն, որը որ հայտնի կաֆե է արդեն գլենդելում, այնտեղ մի քանի այցելություններ կատարելու ժամանակ ես նկատեցի, որ իրոք հայ մտավորականությունը և նաև ամերիկացիները, պատկերացրեք, հավաքվում են այդ կաֆեում, Revo Cafe-ում, և կոմպյուտերային գծեր կան, մարդիկ սեղանների շուրջը նստած ու միշտ երաժշտություն են ուղղում, կարծես ասած գլենդելի համար դա մի բացառիկ հանդիպման վայր է, որտեղ լույսը տրամադրում է առայժմ ամսական 100 լույս կտրամադրի, տերերը, Revo-ի տերերը կտրամադրեն իհարկե այն մտավորականները, որոնք այդտեղից կօգտվեն, և Revo Cafe-ում միշտ կլինի լույսը, ուրեմն Good Day-ում կլինի, եթե հանկարծ այնպես լինի, որ այսպիսի կետերի վրա լույսը սպառվի, ասենք մեծ քանակություններով, կհանվի նաև խանութներից, ուշադիր եղեք, խանութներից նույնպես կհանվի այնպես, ինչպես գործերը կընթանան, որովհետև ժամանակ չունենք այդ հարցով զբաղվելու, և շատ խիտ է լույսի շարժումը և արագությունը, ամեն շաբաթ հրատարակվում է այդպիսի հրատարակություն, հայ իրականության մեջ չկա առայժը, որ ամեն շաբաթ ամսագրի հզորությամբ խիտ նյութերով և մեկնաբանություններով որևիցե պարբերական հրատարակվի աշխարհի որևիցե ծայրում։ Ինչպես գիտեք, պատրաստվում է նաև լույսի սայթը,
որտեղ կտեղադրվի լույսի բոլոր համարները իհարկե արտասահմանյան ընթերցողների համար, որտեղ արտասահման հրատարակելը տարեկան 50 համար շատ թանկ է, այդ գինը նույնիսկ ես չեմ ուզում ասել, հետևաբար անվճար կտրամադրվի աշխարհի բոլոր ծայրերում ինտերնետային կապից օգտվողներին, ինչպես նաև հեռուստաժամը մեկ շաբաթ, որ դուք կդիտեք լույսի ուղիղի եթերի ցայնագրությունը ցանկացած ժամին։ Ուրեմն անցած հաղորդման ժամանակ ես ձեզ խոստացել էի, որ հեռախոսները կտրամադրեմ ձեզ, որովհետև ես հիշեցրի, որ մեր կապը կլինի միայն ընթերցողների հետ, որոնք լույսը կարդում են։ Մնացած մարդիկ, որոնք լույսի հետ կապ չունեն, այսինքն ընթերցող չեն կամ պարզապես ժամանակ են անցկացնում հեռուստաժամը դիտելով, ես կխնդրեի, որ չմասնակցեն խոսակցություններին, այլ լսողի դերում լսեն, թե ինչ են խոսում լույսի խմբագիրը, լույսի հետ ժամանած մարդիկ, լույսի ընթերցողները, որ ես կարծում եմ, որ լույսի ընթերցողներն են բավականին խելոք մարդիկ են, և որովհետև լույս կարդալիս միշտ են այնտեղ հետաշկիր բաներ են գտնում։ Ուրեմն, եթե չեք հիշում եք, 12-րդ համարից լույսի մեջ շարունակաբար սկսեց տեղադրվել գնչուհին, որը որ մոտավորապես 1-2 ամիս այդպես գնաց շատ ծավալուն կերպով և ավարտվեց։ Արձագանքները գնչուհու վերաբերյալ բավականին դրական են, որովհետև այդտեղ նկարագրված է մի իրական կյանք, որի հեղինակն է Լևոն Սողոմոնյանը, որը որ այն ժամանակ դեռ ես ձեզ ներկայացնում էի, ասենք մի տարի առաջ, որպես 70 գրքերի հեղինակ, որը իր մեջ ամփոփում է ամբողջ մեր մեկ դարյա շրջանը, այսինքն 20-րդ դարից մինչև այսօր, որ մեր այն ակտիվ կյանքը, որի մեջ ապրել ենք բոլորս, սկսած պատերազմական նեղություններից, 50-ական թվականներից կապված սովետական երկրի բոլոր ալեբախումները, այս հեղինակը կարողացավ ընդգրկել իր 30 տարվա գրական ստեղծագործական կյանքի մեջ, ունենալով բավականին տեղեկություն ամբողջ սովետական միության բոլոր տեսակի աշխարհներից, այսինքն և կոմունիստական, և հանցագործ աշխարհի, և սովորական մարդու, և հայրենադարձության, այն բոլորը, ինչ որ մենք գիտենք, մենք ինքներս զատ առ զատ, իր մեջ ամփոփված են բազմագիտությամբ, և այդ բոլորը նա արագ-արագ կարողացավ հաղորդել գրքի ձևով մեզ։ Ուրեմն այսօրվա դրությամբ նա որպես ռեկորդագիր համարվում է միակ գրողը, որ այդ քանակությամբ գիրք է գրել և բազմաժանր գրականություն է թողել, բայց նա դեռ չի վերջացրել իր գիրքը, գրքերի այսպիսի հոսքը, վերջին տվյալներով արդեն անցել է 100-ի սահմանը, որովհետև 75-ամյակի կապակցությամբ Հայաստանում եղավ հանդիպումներ և մեծարումների մեծ շղթա, և Լևոն Սողոմոնյանը, որը նաև Լոս Անջելոսի գրողների միության փոխատենապետն է, բայց հիմա նաև գրողների միության անդամն է Հայաստանում, նաև ռեկորդագիր է գրքերի ապրած կյանքերի գրանցման և գեղարվեստական ներկայացման, որի ժամանակ ամեն մարդ կտեսնի իրեն, իր ծանոթին կամ իր ապրած կյանքը, որը որ փաստագրված է այդ գրքերի մեջ։ Ուրեմն այսօր հիմնականում ընթերցողները թող խոսեն գնչուհուց, թե ինչպիսի տպավորություն են ստացել գնչուհին կարդալիս, ինչ հարցեր ունեն, և ուղղեն իհարկե ոչ թե ինձ, այլ հենց Լևոն Սողոմոնյանին, որը այսօր մեզ հետ է, բարև ձեզ Լևոն։ Հարգանքներիս հավաստիքը, ուրախ եմ, որ ժամանեցիք։ Ուրեմն գնչուհի վերաբերյալ այսօր ձեզ հարցեր կտան։ Հեռախոսի համարները որպիսի զանգահարեք 2884439 միանալու է այս հեռախոսով, եթե հարցեր ունեք, կարող եք այս հարցերով մեկնաբանել, զրուցել և այլը։ Ուրեմն 75-ամյակը հաստորեն 2005 թվական եղավ 75-ամյակի տորակատարությունները, մենք մի քանի հաղորդումներ ունեցանք բանով, հեռուստատեսությամբ 31-ով, եթե հիշում եք, դրանից հետո դուք մեկնեցիք Երևան։ Պատմեք մի քիչ Երևանի մասին, որովհետև Երևանի մասին ձեզանից լավ ոչ ոք չի կարող պատմել, և լավը, և վատը, և չմոռանանք
ձեր հետ կապված բոլոր միջոցառումների ցանկը մի անգամ էլ ներկայացնեք, խնդրեմ։ Ինչ ասեմ, ընթերցողներն են ձեր։ Երևանը իմ աչքին շատ լավ առաջ է գնում, ընդհանրապես Հայաստանը, հատկապես շինարարությունը, ժողովրդի վիճակը գնալով լավանում է, բանվորության աշխատող ուժի կարիք է զգացում շինարարության մեջ, և ես լավ տեսա, և գոհ եմ, որ մեր Հայաստանը առաջադիմում է, դուրս է գալիս է ծանր վիճակից աստիճանաբար, հույս ունեմ, որ տարեց տարի ավելի կլավանա, և ես գոհ վերադարձա Հայաստանից, հատկապես ես անգամ, ինչ ասեմ, հայրենիքս է, սիրում եմ, չեմ կարող առանց Հայաստանի, արդեն սկսած 90 թվականից ամեն տարի գնում եմ, ոչ թե մի ամիս եմ մնում, համարյա մի 4-ից մինչև 6 ամիս տարվա կեսը անց եմ կացնում Հայաստանում։ Միաժամանակ աշխատում եմ։ Ձմեռը թե ամառը։ Ամառը։ Ամառն եք։ Ամառն դեր եմ, ձմեռը ստեղ եմ։ Եվ աշխատանքային ժամերս համարյա նույնն է, թե ստեղ, թե ընդեղ, այսինքն գրելու ասպարեզում։ Պարապ չեմ մնում, արտադրում եմ նույն ուժով, ոնց որ Կալիֆորնիայում։ Վերջի գիրքը որն է եղել։ Վերջին գրքերիցս Երևանյան մանրապատումների 6-րդ հատորն է, 8-9-10-րդ ամերիկյան պատմվածքները, 19 և 10 հանցանք և պատիր, որը վերաբերվում է Էսենգայի բոլոր հանրապետությունների հանցագործ աշխարը։ Այսինքն անուն առանուն շոշափում է։ Հետո մի շատ հետաքրքիր գիրք եմ գրել, որը կոչում է «Փախուս դժողքից»։ Մի քանի խոսքով բացատրեք, որովհետև ես այդ գիրքը։ Գիրքը վերաբերում է 49 թվին ամեղ աքսիորալներին, որը գիշերով մեքենաները բերեցին մարդկանց, ասի կես ժամ ժամանակ, և հավաքեք ինչ որ կարող եք կես ժամվա մեջ, և տավարնի, այսինքս բեռնատար գնացներով տեղափոխեցի Բարնաուլի շրջան, Սիբիր, և բոլորը համարյա ամեղ մեղավորներ դարձան Ստալինյան ռեժիմի տակ ընկնելով, այդ տեղամասը, այսինքս Սիբիրյան Բարնաուլի այդ շրջանը ժողովրդով, այսինքս աշխատ ուժով լցնելու կապակցությամբ պատճառ դարավ այդ մարդիկ տեղափոխեին այնտեղ։ Եվ գիրքը վերաբերում է մի ընտանիքի, Սաֆրազբեկյան աշխատանքի, ապրած կյանք է դրա։ Այո, ապրած կյանք, որին հանդիպեցի Երևանում, և նրա աղջիկը իմ հարսն է, մեծ տղայիս, պատմեց իր կյանքը, թե ինչպես են իրենց, ինքը երիտասարդ տղա է, իհարկե հորը, մորը, եղբորները և քրոջը, փոքրահասակ, վերցնում են նույն այդ աքսորի ժամանակ, նույն գիշեր 49 թվի, աքսորում են Սիբիր, և ինքը մի քանի տարի մնալուց հետո, Ստալինի մեռնելուց հետո 53 թվականին որոշում է, որ փախնի, գա ԿԳԲ-ն, մտնի Հայաստանի Պետական Անվտանգության Կոմիտե, և բացադրություն պահանջի, թե ինչի համար են իրենց ընտանիքին աքսորել։ Վերջապես իրեն հոր ընկերոջն է հանդիպում, որը գնդապետի պաշտոնով ԿԳԲ-ում նստած, և երկու Մոսկվայից եկած ռուսներ են լինում, ինքը այդ է մարդն է եղել, որ հոր հետ, այսինքն պապու հետ ավելի, միշտ իրենց տունն է եկել, ընկերություն արել, որսի են գնացել, նույնիսկ այս Վաղարշակը, որը հանդիսանում է նրա որդին, սա էլ է մի քանի անգամ մասնակցել իրեն այդ որսի, և որ ասում է մի շարունակի, արգելում է խոսալ, ջղայնանում սկսում է ռուսերեն խոսալ, ասում է դու այդ մարդը չէիր, որ դու մեր տուն ամեն երեկո հաց էիր ուտում հորս հետ, և այլը,
Ռուսներին հետարկում ես եկած Մոսկվայի կամիսիային, թող խոսի, խոսում վերջացնում է։ Եվ իրեն իհարկե բաց չեն թողնում, ոնց որ փախստական, տանում են մի 15 օր պահում են և կանչում ազատում են, որ դու արդարես։ Ասում ես ինձ համար չեմ եկել, ես եկել եմ իմ ծնողներին համար, որ ընդեղ են, իմ հարազատներն են ակսորավարում և մեր նման շատեր են։ Դե նրանց հարցներ կլուծենք և այդպես հարցը լուծում են մի քանի ամսվա մեջ, արդարացում հետ են գալիս։ Հետարքիրը ինչը, որտև սիրային պատմություն կա, ես ինքը սիրած աղջկան է թողնում։ Եվ Սիբիրի մասին է պատմվածքը հիմնականում, թե ինչ են տեսել, ինչ դաժանություն, ինչ կյանք են անցկացրել։ Նման գիրք պետք է ասեմ, որ արդեն քանի սովետական շրջանը կար, մինչև 90 թվականը, ոչ մեկը չէր, այսինքն կարողանա, ռիսկ չէր անի, որպեսզի նման գիրք տպեր։ Իսկ դրանից հետո էլ արդեն մոռացան էր գնացել համար այս աքսորի մասին, որտեղ աքսորյանների մեծ մասը մահացել էր, երիտասարդները մեծացել և հաշտվել էին այդ պայմաններին։ Հանկարծ մտահղացում առաջացավ, պատահական ներդումը Երևանի մեջ նստած Վահարշակ Սաֆրազբեկյանի հետ խոսելուց, ինքը որ պատմեց, ինքը գնաց, ես սկսեցի գրել ես գիրքը։ Գիրքը շատ հետաքրքիր իրական կյանքա բոլորը։ Նման, այսօր ձեզ կդիմել իհարկե ընթերցողները, ես… Դուք լսում եք մեզ։ Ալո, դուք լսում եք մեզ։ Բարի երեկո։ Բարև ձեզ, խնդրեմ։ Ես ուզում եմ Լիովային ներկայանալ, ինը Մոսկվայի Արտուշն է Լիովա, բարյոր։ Ասո բարին։ Ես մի քիչ վստահված քո այդ արտահայտությանը, որ շինարարություն ունկնում է Երևանցիների վիճակը լավ է։ Լսում ես չէ դու։ Շինարարություն։ Ասում որ վրդովված է, որ դու ասում ես շինարարություն ա գնում Երևան։ Այո։ Եվ շինարարություն ա գնում եւ լավ է։ Բայ այդ ինչն ա պատճառը, որ այդ խեղճերը հրապարակում իրան ցուցադրում, սնակները դուրս են գալի, թե մեզ տնից հանում են։ Ձայնը մի քիչ բարձրացրեք, լավ էր սկզբից։ Տնից հանում են, օգնում, օգնեք մեզ, տներից հանում են, կապեկներ են տալիս, մեզ դուրս են անում, այդ ոնց հասկանանք, այլևա։ Հիմի ասեմ, մի քիչ կարող են բացադրություն տալ, շատ խորը չգիտեմ այդ պատմությունը, բայց ընդհանրապես, այո, այդտեղ անարդար գործ կատարվել է, այդ հիմնականում հուսիսային պողոտա է կոչվում, եթե չեմ սխալվում, որը սկսում է օպերայի դիմացից, հիչնում է մինչև հրապարակի մոտերքը։ Այդ մասի ժողովրդին իրոք, որ ինչ-որ ծանր պայմանների տակ են գցել, թե իրենց խելքից է եղել, պայման են կապել, սկզբից որոշ գումար են տվել, հետո չեն տվել, մի քիչ ինձ համար դժվար է այդ կառավարական գործերի մեջ է խառնվել, որոշ երևի անկարգություններ կատարվել է, գիտեք, ես չեմ մտել այդ հարցերի մեջ, չեմ կարա կոնկրետ բացադրություն տալ, բայց շինարարությունը հատկապես գնում է բացի քաղաքի մեջ, քաղաքի այդ մասերը, որը հին տները քանդվում և սարկում է, որի մասին դուք խոսում եք, քաղաքից դուրս լավ շինարարություն է ուժեղ գնում։ Այսինքն ազատ հողերի վրա է գնում։ Ազատ հողերի մասին է խոսքը։ Դե այդ մասին արդեն այդ մասը իրոք որ լավ կառուցվում է։ Եվ հիմնականում դրսից են տերերը։ Ինչքան լսեցի, Մոսկվայից եկած մեծ օլիգարխներ, օլիգարխներ, այտենց էլ կարելի ասել, որոնք տեր են կանգնել այդ հողերին և մեծ էլ արժեքներով ծախում են։ Մեր Երևանում դու տեսար այդ օլիգարխներին։ Ինչ պետք է ես ինչ կապ ունեմ։ Դե ասում ես սափրած գլուխներով, քառակուսի գլուխներով մարդիկ են, ճիշտ է թե՞։ Չեմ տեսել, չեմ տեսել, չեմ, բայց լսել եմ, որ որոշ մարդկանց անուններ տվել են, թե հուսիսային պողոտայի այդ շենքերը ումն է, դրսից մարդիկ են, օդար մարդիկ են, այսինքն ռուսներ են։ Այսինքն ռուսներ են։ Այո, և պաշտոնյա մարդիկ են։ Որովհետև կարծեմ այն թափում էր բավականին ռուս դերասաններ, բան
մասնավոր տներ էին կառուցում, էտել եմ լսե, ինչ-որ երկու Եվ ասեմ, բավականիս բարձր գներով է, Կարագուսի մետրը վաճառվում է այդ մասում հատկապես, որտեվ ես հետաքրքրվեցի, գնացի անձամբ, խոսեցի, $2,500 Կարագուսի մետրը. Հողի թե բնակելի տարածությունը պատրաստի շենքի. Հիմա ես... Եվ ուզածը տեղը չես կարա։ Արդուշա, դու գծի վրա եք։ Ո, շատ լավ։ Ուրեմն մենք 4 Այ, դուք միացած եք հիմա։ Ալո։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի քիչ բարձր եթե կարելի։ Պարոն Երեմիջան, լսում եք դուք ժամանակին ասում եք, որ Ռոբերտ Քոչարյանը Ալեքսանդր Մակեդոնացին է։ Դեթ Ալեքսանդր Մակեդոնացին թողնի ժողովրդի լավ պահի։ Դուք եք Ինչ անեմ, Ալեքսանդր Մակեդոնացին ինչ անի սպա։ Դուք ասում եք, որ ինքը Ալեքսանդր Մակեդոնացի է։ Ճիշտ ասած, Ալեքսանդր Մակեդոնը չեմ հիշում, բայց որ թվերին եմ ասա, էլ չեմ։ Դուք ասում եք, որ ինքը Ալեքսանդր Մակեդոնացի է։ Միգուցե ասել եմ, Նապոլեոնի նման է մտածում, Ալեքսանդր Մակեդոնացու հետ։ Ես չգիտեմ, համենայն դեպս նա ոչ Նապոլեոնի ոստիկանի հողը կնու, ոչ Մակեդոնացու։ Իսկ որ դուք ինձ ժանով հողս պաշտպանում եք, այսօր գնացեք Հայաստան, մի հատ այդ միտինգներին մասնակցեք, մի հատ այդ ժողովրդին լավ լսեք, նոր Քոչարյանին պաշտպանեք։ Ինձ ասում։ Ո՞ւմ եք ասում, իրան թե ինձ։ Ուրեմն շատ լավ ելույթ ունեցա, հիմա ես պետք է ստիպած Երևան եթամ։ Ուրեմն 14 տարի աստեղ ժամանակ չեմ ունեցել ոչ մի անգամ Երևան գնալու, բայց քանի որ հանձնարարական կա, որ պետք է գնամ, ուրեմն առաջիկայում ես երևի մի քիչ CD կվաճառեմ, վերավաճառեմ, որպեսզի ձեռքս փողը լինի 100,000, գնամ Երևան, թե չէ չեմ կարող գնամ։ Շնորհակալություն խորհրդի համար, իհարկե։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Խոսքում եմ մեր ծրողի Վերջերս տղած դեսի ծանոթացել է, դուք երկու գիրք էիք նվիրել իրեն, Գնչուհին և Փախած Դժողքը, տղած հայրենիք ասած չգիտի, բայց նվիրել ինձ, ես կասացի, շնորհակալություն, ամենաքանդ նվերն է, որ ես երբևիցս ստացել էի, շնորհակալություն ձեզ։ Դուք կարդացել եք Գնչուհին, ուրեմն։ Այո, երկուսն էլ կարդացել եմ։ Ուրեմն արդեն արդեն հեղինակին տեսակ։ Այո։ Ո՞վ է տվել, դուք ասացիք։ Իմ տղան, ինքը իմ տղային է նվիրել երկու գրքերը։ Օ, ձեր տղան։ Ո՞վ է ձեր տղան։ Կարենը։ Կարենը։ Այո, շնորհակալություն։ Հա, շնորհակալություն։ Խնդրեմ, ես ի՞նչ, ես եմ ասում, խնդրեմ, կապտես ես եմ տվել։ Հա, շնորհակալություն, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Քրեմիջյան, ուրեմն 14 տարի չեք եղել Երևանում։ Մի քիչ բարձր։ 14 տարի դուք Երևանում չեք եղել։ Ճիշտ այդպես։ Ես էի եղել 15 տարի։ Միասին 29 տարի։ Բայց ես անցած տարի գնացի։ Եվ այդպեսի բան քիչ էի պատկերացնում, որ այդպեսի, ուրեմն Երևանը լավ է ճանաչում։ Սիլացի Տեսկոմ ոչ հարցա, ոչ մարդկա, ոչ էլ մարդկություն կա։ Պարոն Լևոնը, չգիտեմ որտեղ է մանեկել, որ այդ շինարարությունները, շինարարությունները քաչալ գլուխների համար սարքել են մարդկանց տներից, որ ռադեն արել սարքել են։ Այդ որտեղ է տեսել, այդ Հոբելյաններին է մասնակցել, կեզուխումներին շատ լավ է։ Բայց անհարմար է, ժողովրդը սոված ծածկվա բառից բուն իմաստով, շատ քներ եք, բարի գիշեր։ Խնդրեմ, մի քիչ ժողովրդի համար լավ չարտահայտվեց։ Գիտեք ինչ, ես չէի ասի, որ ժողովուրդը սոված ծատկում է, այդ արդարությունը մի քիչ իհարկե չեր սազի, այս ոչ լաշկա։ Չեմ ասի, որ չկա աղքատություն, բայց այդ դիճակում չի, ինչպես ինքն է ասում, մարդ պետք է այդ կան բան չլնի, էլի, այսինքն ես ինչ պետք է արդարվի։ Հիմա նայի, քանի որ դու երկար ժամանակ Այո, ինչի, եթե հնարավորություն կա, կարող եմ խրախճանքը մասնակցել, բայց ես ասեմ, ուր եմ գնացել։ Գնացել եմ իմ 75 ամյակը տոնելու գրողների միությունը, եւ կառավարության կողմից պարգևատրումով վերադարձել եմ, երկու ոսկե մեդալ եմ ստացել։ Մոտը դա ցույց տվեց։ Այո, ինչու՞ չէ։
Ես կնացել եմ ինձ ծրագրերով եւ միաժամանակ պարապ չեմ նստել։ Ախ, դրա համար էս պաշտպանում Հայաստանի դիվակասեն իրան, կլտենք իշ ոսկե մեդալը։ Խնդրեմ։ Սա իսկական ոսկե է, ոնց որ ծանր։ Ակադեմիայի հայագիտությունից, հա՞։ Այո։ Այս պարտասած աշխատանքը գնահատել է։ Այո, գնահատել է, ինչ ասեմ։ Հա։ Սա էլ Շնորհակալ եմ։ Լավ ծանր։ Այդ մեդալի դիպլոմնա ակադեմիայի տեսից։ Ինչ է նշանակում 27 ոսկե։ Իսկություն։ Հա։ Հավաստագիր։ Այսինքն 27 Հայկական Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի ոսկե մեդալ տրվում է Լևոն Սողոմոնյանին մշակույթի բնագավառում ունեցած մեծ վաստակի համար։ Բրավո։ Սա մեկ։ Այսինքն ես էլ որ մի մեդալ ունենայի կտայի ճիշտ ասած, բայց դե պետք է յոլա հետ հասած մեդալ իմ կողմից։ Այս մեդալն էլ ստացել եմ նախարարության կողմից։ Նույն բովանդակությամբ իրեն դիպլոմով։ Բայց խրախճանք չէ կարեն դե դուք։ Միշտ էլ արել եմ, ում ինչ գործնա խրախճանք։ Ինչի՞ դա։ Բայց խրախճանք ի՞նչ է, ուտել խմել թե ինչ։ Խրախճանք ինձ թվում է նվագելը, որ ասեց։ Հա։ Յանի դրա կապակցությամբ ի նկատի ունի թե անհատական ինչու՞ չէ, պետք է անհասար դա էլ մարդկային բանա։ Նախարարության ոսկե մեդալով պարգևատրելու մասին հայ գրական ճանաչման ունեցած վաստակի համար, ինչպես նաև ծննդյան 75-ամյակի եւ գրական գործնական 50-ամյակի հոբելյանների արդի վաստակաշատ գլուխ Կալիֆոռնիայի հայ գրողների միության վաստակահոխատենապետ Լևոն Սողոմյանին պարգևատրել Հայաստանի Հանրապետության մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության ոսկե մեդալով։ Լավ, սա է ստացավ վերջում դեմ բարձրացավ Իմ գրքի հերոսներից մեկը, որը իրեն ձեռքով ոսկե։ Որ գրքի եղը։ Որ գրքի։ Երևանյան մանրապատումների մեջ, հա, գրքի հենց առաջի էջի վրա կա այս ընկերոջ Արտոյի, որը ժամանակին ինքը հանցագործ աշխարհի տղաներից է եղել, ուղղվել է իրեն մասին մանրամասորեն գրել է։ Նույնը շնորհավորում եմ, սա լավ բայ։ Հա։ Չէ։ Սա էլ ինքը իր կողմից է նվիրել, չհաշված որ բազմաթիվ ասենք թե կազմակերպություններից ակադեմիկ գրքերից այդ ինչքան նվիրեցիր Երևանում նվերներ բոլորներ ես նվեր եմ տալիս մոտավորապես սա հատորներ այո ֆիլհարմոնիայում է մեծարումը դա այո ինձ վերջում ուղղակի այդ որ շարված է բակուբա մետրով հա մարդիկ իրենք այդ սիրով մեկը մյուսի ձեռքից փախցնում են բաժանեցի այդպես Ես գնացել եմ թողունգերը լսի, որ չեմ գնաց, այդտեղ հատկապես կերուխումի։ Գնացել եմ, կանչվել եմ, որովհետև Հայաստանի գրողների միության անդամ եմ։ Իրենք ոնց որ մի տեսակ պարտավորություն էլ ունեն, հոբելյան կան տարի էր, չէ՞։ 75 տարիս նշեցին, և պարգևատրումներով վերադարձա։ Հիմի վրդովված շատ մարդիկ կան, տարբեր ձևի խոսակցություններ կանեն, բայց ես իմ աչքով ինչ որ տեսել եմ, նայել ասում եմ, նորից կասեմ, լավ շինարարություն ա գնում։ Երևի չես տեսել, չես պտտել։ Շինարարությունը գնում ա իհարկե մասնավոր մարդկանց կողմից, եւ լավ շինարարություն ա գնում։ Այսինքն ինչ ա սպասում Երևանին այդ շինարարությամբ վերջ։ Ես մի բան ասեմ, ըստ իմ կարծիքի, Երևանի գները տների, որ այդպես կդրուկ բարձրացել ա։ Այո։ Ընդունենք, եթե տունը քաղաքի կենտրոնում կարող էր առնել մի 5-10 տարի առաջ 25,000 երեքսենյականոց շենքերի մեջ, այսօր չես կարող, ես գնացի որ առնելի, տենց հետ արկվա, Անի Հուրանոցի դիմացը, երկրորդ հարկում, 220,000 դոլար ուզեց տանտերը, երեքսենյականոց էր, 110 էր, 120 թողել, հա, քառակուսի մետրի։ Հիս սիստեմի շենքեր եւ այլն։ Ասել ես նաեւ որ շատ խոսակցությունը գնում է որ գները դառնում է ոնց որ Հոնկոնգ, այսինքն գների բանը։ Հիմա ես մի հիշեցում անեմ չնայած, հա։ Սպասվում է, ասենք, մեծ տուրիստական քաղաք դառնալու համար։
95-96-97 թվերին տները փոխում էին մի ինքնաթիռի տոմսի հետ, հիշում եմ հիմա, որ գներ այդքան բարձացելա, տները բարձացելա, որովհետև ծախող չկա, այն ժամանակ բոլորը ծախում էին, առնող չկար, հիշում եք այդ թվերը, դրամա արժեք ուներ Հայաստանի մեջ, ժողովրդի կարիքի մեջ էր, ծախում էին քաղաքից դուրս գալու համար կամ օդարություն գնալու, հիմի շարժումը հակառակն է, ասենք պաշտպանությունը, թե Իրաքի հայրը, շատ Իրաքից ժողովուրդ են լցվել, հասկանում ես Հայաստանում, կառավարությունն էլ ընդառաջում է որոշչապով, այսինքն չեմ ասում նյութապես, բայց գոնե հոգեպես ընդառաջում է, որ այդ ժողովուրդը տեղավորվեն հայությունը, դե որոնք փող ունեն, որ մարդիկ, նրանք աշխատում են տնավորվել, դրա համար գները այդ Իրաքի հայերի մասին Պաշտպանից էլ շատ մարդիկ են հետ գալիս, Ամերիկայից շատ մարդիկ կան, որոնք տներ առնում են, նույնիսկ չեն էլ ապրում, բայց առնում են, Լեոն ջան, ցույց ես մի իմ վրա նեղադրանք եղավ, չէ՞, Նապոլեոնի եւ այլնի վերաբերյալ, ուրեմն 96 կամ 97 թվին, լավ լսեք ինչ եմ ասում, Իրաքից մեծ քանակությամբ հայեր գալիս էին Հորդանան, եւ այնտեղ ամբողջովին հյուրանոցները զբաղված են նրանցով, որտեղ Հորդանանի կառավարությունը նրանց տալիս էր, եթե չեմ սխալում, մի քանի ամսվա վիզայի թույլատվություն, որից հետո պետք է նրանք վերադառնային Իրաք, արդեն հայ ժողովուրդը Իրաքից դուրս գալու պատրաստ էր մինչև այս վերջի պատերազմը, խոսքը վերաբերում է 96-97, եթե լսում են ինձ այն Իրաքա հայերը, որոնք ինձ հանդիպեցին այդ թվականներին, եւ նրանք ինձ միջնորդեցին, եթե չեմ սխալվում, լարկ բանում հանդիպեցինք, լարկի գրասենյակում միջնորդեցի, որպեսզի ես միջնորդ հանդիսանամ, որպեսզի Հայաստանի կառավարությունը Հորդանանում գտնվող հազարավոր ընտանիքներին, որոնք չեն կարողանում որևէ տեղ գնալ, որովհետև նրանք այդտեղ հյուրանոցներում մնում էին եւ պետք է գնային Իրաքից, արդեն նրանք հոտն առնում էին, որ այնտեղ վատ բաներ պետք է կատարվի, խոսքը հայերի մասին է, եւ Եվրոպա դուրս գալու եւ այլն եւ այլն, բայց Իրաքա հայերը ինձ էլ այդպես ասին, որոշել են, որ Հայաստան գնան այդ դրության մեջ, որ թվերին եմ ասում, սրանից 10 տարի առաջ, բայց այն ժամանակ կառավարությունը եւ դեսպանությունները, որոնք զբաղվում էին այդ հարցով, պարզապես չուզեցին նույնիսկ այդ հարցին լսել, որովհետեւ Իրաքի հայերը պատրաստ էին միանգամից գնալ դեպի Հայաստան, թե դա ինչ քաղաքականության հետ էր կապված, այսինքն Ղարաբաղի եւ գրավյալ տարածքների զբաղեցում, թե ինչ, կարճ ասած, առաջի պրեզիդենտի ժամանակ ես այդպիսի գործի մեջ մի թեթև շփվեցի, բայց երբ որ եկավ Քոչարյանի նկատմամբ, ես պարզապես հույսեր ունեի, որ ազգահավաքություն կանցկացնի, եւ ինչպես դու ես խոստովանում, ես նշանա, եթե Իրաքի հայերը արդեն մտել են, բայց ափսոս ուշացումով, եթե այն ժամանակ այդ խաղաղ պայմաններում մենք կարողանայինք հավաքել այդ հայերին, մի մասը ծվրված ամբողջ Եվրոպայով Իրաքի հայերի, բայց այդպիսի դեպքեր եղան, հիմա ինչ վերաբերում է Քոչարյանին, ձեր կարծիքով, քանի որ խոսքին ձեր վերաբերում, ես էլ ասել եմ Ալեքսանդր Մագեդոնացին, կարծես թե անպատվել եմ, ինչ եմ արել, լավ մարդ է եղել Մագեդոնացին կամ Նապոլեոնը, ձեր կարծիքով ինչ եք տեսնում այդ քաղաքական գործիչի մեջ, ասենք տղամարդկություն, համարձակություն, վախկոտություն, կաշառակերություն, հարստության կուտակում ունեցվածքի ագահություն, ձեր կարծիքով, քանի որ դուք Երևանում եք եղել, ես մի բան եմ նկատում, որ գոնե ինքը ինչ որ տենց ալեգորիաների նման տների ինչ-որ ցուցադրական բան չունի, չեմ լսել նույնիսկ, չեմ ուզում, թող մարդիկ չկարծեն, որ ես ինչ-որ ուզում եմ գովաբանել, բայց գոնե գովելի է նույնիսկ, հասկանում ես, որ այսօրվա մեր ղեկավարը Հայաստանի, ինքը այդպիսի բաներով, այսինքն իրեն չի շրջապատել, եւ վերջի օր երեկվա իր ըստ բանի ելույթից երևում է, որ արդեն
հակահարցակման անցել, որ ես շատ էի ուզում այդ բանը, Ադրբեջանի նկատմամբ, կաննավոր խոսել է Ալիևի, այսինքն ելույթներից հետո, որ պետք է խոսեք, մարտավարի եկեք խոսենք, չէ, վերջացնենք ես, կանի կապիկություն են անում, էլի, անընդհատ մեզի համարում են, ասենք, թե ագրեսոր, բայց ագրեսորը իրենք են, իրենք պատերազմը սկսեցին, իրենք էլ տուժեն, այսօր են բղավում են աշխարհում, մեկ որ Հայաստանը ագրեսոր է, եւ ես շատ ուրախ եմ, որ վերջապես Քոչարյանը երեկվա իր ելույթի մեջ հասկացրել է վերջ տվեք, թե չէ այլևս մեր մեջ բան չկա, այսինքն չէ։ Նա ինքը կտրուկ հարցը դրեց, որ ինքը կընդունի միջազգային իրավունքների մեջ Ղարաբաղի Հանրապետության գոյությունը, եւ դա այդ նշանակում է, որ արդեն ինքը իրավական ստատուս ունի, եթե մի պետություն ընդունում է դրա անկախությունը։ Եվ ինձ թվում է, այդպես պետք է շուտ, բայց երևի հարցեր կան, որ մենք չգիտենք։ Լևոն, բրավո, գիտես ինչի համար։ Նրանք, որոնք էլի Քոչարյանի անձով հետաքրքրվում են, ասենք աշխատավարձով, ունեցվածքով եւ այլն, ընդհանրապես ես նրանց նկատմամբ որոշակի նկատառումներ ունեմ, ինչու համար։ Վերջին շրջանում շատ եմ ուսումնասիրում, թե ինչպես են քանդում պետությունները եւ ինչ կյանք են տալիս նրանց, որպեսզի նրանք ուշքի չգան, թե ինչ ուժեր են դրանք, դուք մանրամասը գիտեք։ Քոչարյանի հետ կապված իրադարձությունները ճիշտ նմանակում են դրան, բայց ինչ որ ասեցիք, որ ինքը շատ զգուշ էր գնում այդ քայլերով, ես դեպք պատմեմ, դրա ավել լավ է, որտեղ 98 թվին, երբ որ նա նստեց նախագահի աթոռին, նրա ընտրապայքարին ես որոշ մասնակցություն ունեցա, ասկի ինքն էլ չիմացավ, ոչ մեկը չիմացավ իհարկե, բացի ձեզնից, որոք ինձ մեղադրում եք, թե Քոչարյանին ես ընտրեցի, բերեցի մեջտեղ, ուրեմն, բայց ես դրանից երբեք չեմ օգտվել, այլ դրանք իմ մտքի քաղաքական կառույցի մեջ մտնող տրամաբանական երևույթներն են, արդեն անցել է 8 տարի, ինչ հիմք ունեի ես, որ այդպես էի շարժվում։ Նրա եղբայրը Վալերի Քոչարյան 1999 թվականի հունվարի 4-ին իր գնաց Չեխոսլովակիայից թեթև կոնստրուկցիայի ինքնաթիռներ էր վերցրել, որ ուզում էր ստեղծել գաղտնի հետախուզական ինքնաթիռների էսկադրիլը ադրբեջանական գիշերային թռիչքների համար եւ այլն, ռազմական որոշ ծրագիր ուներ Վալերի Քոչարյանը։ Ուրեմն ավելի նեղ շրջանակում, շատ ընտանեական շրջանակում, երբ որ նա հայտարարեց, որ ինքն է պահում Քոչարյանի ընտանիքը Ղարաբաղում բացած իր բիզնեսի հաշվին, իհարկե դա զարմանալի էր, որովհետև նա էր, որ Քոչարյանի ֆինանսական հարցերը, այսինքն վերջովերջո պրեզիդենտը պետքա ունենա այնքան դրամ հակուսների բանի համար, կահույքի եւ այլն, Քոչարյանը երբեք չգնաց այն ճանապարհով, որին մենք տեսել ենք եւ կոմունիստականի եւ առաջի պրեզիդենտի եւ նրա նախարարների գործողությունների վրա։ Շրջապատը անում էր ինչ որ ուզում էր տնտեսական օրենքների մեջ, բայց Քոչարյանը դա չարեց, եւ Վալերիկը, որը բացել էր նաեւ մասնաճյուղ, որպիսի կարողանա Քոչարյանի ընտանիքը ֆինանսական բակապ կամ սպոնսոր ունենա, դա իր եղբայրն էր, որը աերոպորտում բուտեր բրոտներ էին ծախում, վաճառում ինքնաթիռի մեկնող սալոններում ուղևորներին տալու, այդ բիզնեսը եւ Ղարաբաղում գտնվող մի բիզնես Վալերի Քոչարյանը, եղբայրը Քոչարյանի, աշխատում էր եւ պահում էր Քոչարյանի ընտանիքը Երևանում։ Սա վերաբերում է 98-99 թվերին, երբ նա մացավ, նրանց հետո չգիտեմ, նրանց հետո լսում ենք, որ կինը մի բիզնես ունի կամ եւ այլն, ինչ որ մանր մունդր գործեր են անում, անում են հիմա չպետք ունենան, բայց Քոչարյանից սպասվում է, ինչ վիճակում է լինի իր տնտեսականը, իհարկե կարծենք, որ պետք է բարվոք լինի, Ղարաբաղի հարցը պատմականորեն նրա վզից է կախված, նրա եւ Սերժ Սարգսյանի վզից, այս երկու մարդիկ են, որ Ղարաբաղի, դուք քարակուսի մետրը ասում եք
Երևանում 2000 դոլարա, 2500 դոլարա։ Բա ինչ արժի 5000, 6000 քառակուսի կիլոմետր Ղարաբաղյան տարածքները։ Դա հաշվել եք այդ, կամ կարելի է այդ գնել, կամ կարելի է երբևէ հայություն ունենա մի այնպիսի կապիտալ, որ գոնե մի կտոր հողամաս գնի, ասենք 1000 քառակուսի կիլոմետր։ Այսօր ամեն պարտականությունն է հեղափոխություններ թույլ չտալ Հայաստանում, ազգամիջյան կռիվներ թույլ չտալ, տնտեսական հեղափոխություններ, սոցիալական թույլ չտալ, շինարարություն եք անում, ինչ ուզում եք արեք, բայց հեղափոխություն չանեք, որտեղ հեղափոխությունները նարնջագույն, վարդագույն, ծնում են առաջինը հակասություններ շերտերի մեջ և զոհեր։ Այսօրվա հակասություններ ասենք հույսային պողոտայի բնակիչների և նրանց հողամասերը առնող օլիգարխների մեջ է։ Չարյաց փորձավ փոքրագույնը, տարբեր բաներ են դրան։ Իսկ ինչ վերաբերում է շինարարության, ես ասեմ, ես մարդկանց ծանոթացա, անհատական մարդկանց, որովհետև իրոք շատ մեծ քանակությամբ 800 աշխատող մի մարդ պահում է, կերագրում է իրեն հաշվին ծրի ամեն օր, 600-700 դոլար ամսական դոլարը վճարում, և նույնիսկ տեղ ունի, մեզանում է աշխատողի արեստավորի կարիք ունի, լավ տեսա ինչով, որովհետև ձգտումներ շատ կա և աշխատ ուժա պետք, որպիսի կարողանան օգտակար լինեն այդ շինարարության, հատկապես այդ շինարարությամբ շատ ծանոթացա այդ գործին, տեսա, որ շատ տարածված քաղաքում մեկ, հասկանում է, շրջակայքը հատկապես, չեմ ասում ըլ։ Լևոն, իսկ քաղաքականությամբ զբաղվողների թիվն ու տրամադրությունը ո՞նց էր Հայաստանում։ Գիտես ինչ, ավելի շատ խանգարողներ են, քան գործանող, հատկապես այն առաջվա կոմունիստներից մնացած պարապ մարդիկ, որոնք, հասկանում ես, գայլի նման ուզում են մարդ կզեն, պետությանն ուզում են փոխանակ մի բանով օգտակար լինեն, ամեն տեսակի հերուրանքներով, քարակոծությամբ ուզում են խանգարած լինել։ Հետո ես մի բան նկատեցի, ասում են ուտում են, ուտում են, ախպեր, ուտում են ումից։ Ումից։ Մի հատ հասարակ բան ասեմ, իմ կարծիքս մեծ բիզնեսմենները, որոնք կան, ասենք թե բենզինով զբաղվող, շաքարով և այլն և այլն, դե դրան պտտվում է, չէ՞ տեղ։ Ատեղից նույնիսկ իմ կարծիքով մեր երկիրը օգտվում է դրանց միջոցով զենքի բանի, որովհետև բուջե չունի, պետք կարողանա, հասկանում ես, մի տեղ գոնե նմանվի, հավասարվի շնամուն, դիմացի, այսինքս Ադրբեջանը նավթ ունի, վաճառում է և զինվում է, ուժեղանում է, մերոնք էլ պետք է, հիմի մեր պետության ղեկավարությունը չի կարող կանգնի, ասի թե ինչ ա կատարում, չէ, տենց բաներ կա, չէ, իմ ծվում է այդ մեծ բիզնեսմենները, որոնք ձերկրեն այդ գործերը, նրանք ֆինանսավորում են, սրա մասին ա խոսքը, որ ուտում են, ուտում, ինչ ուտելու մասին ա, չէ, մանում, պտի ուտեն է, պտի ուտելու բանկա, այսինքն սոված չէ, պտի մնա մարդը, բայց ուտեն չի էլի։ Դուք եթերում եք, խնդրեմ։ Բարձր խնդրեմ։ Բարի երեկոք ձեզ։ Շատ բարև ձեզ։ Ուրեմն մենք ընտանիք հանդես դեպի մտած ձեզ ուշադի լսում էինք։ Ես հատ զուզիչ է։ Դուք լույսի ընթերցող եք ներողություն։ Ամեն։ Լույս կարդում եք։ Այո։ Գնչու վերաբերյալ հարցրեք։ Չէ, ես ուղարկում եմ ասում ընտանիք հանդես լսում էինք ձեր հաղորդում, ես ձեր սպարտությունը, որ պատմեցի Քոչարյանի եղբոր հետ կապված, և այստեղ ընտանիքով մտածեցինք, որ հավաքվենք հայերով, այստեղ սուրբա հայերով, և Քոչարյանի ընտանիքին մի քիչ օգնություն ցուցաբերենք, շատ շնորհակալություն ձեզ տեսնում։ Սար։ Շատ սրամիտ էր իհարկե։ Այո։ Ուրեմն ես ձեզ ասեմ հետևյալը, սա հետևանք է նրա, որ ձեր ուղեղները այստեղ հեռուստակայաններ ժամեր կան, որոնք տևական, ձեզ թույլ են տալի, որ դուք հեռախոսա խոսակցությամբ զբաղվեք ամեն օր, և դուք դրանից լավ եք զգում, սա դրա հետևանքն է։ Ուրեմն, երբ որ խոսում եք
ասենք դուք ունեիք իրոնիկ մի արտահայտություն, որ ընտանիքով լսում եք, բան, նույնիսկ խապեցիք, որ լույս եք կարդում, դա էլ ընտանիքով, որ կի լույս եք կարդում, որտեղ լույս կարդացողը նման բաներ չի խոսը, որտեղ լույսից սնված կարդացողը գոնե կունենա այն մինիմալ փոքրացավալ արտահայտման գեղեցկությունը, որը որ ձեր մոտ բացակայում էր, բայց ինչևից է, ուրեմն սփյուռքահայությունը այստեղ, որտեղ դուք ապրում եք, և հայաստանցի պաբերուցի, ձեր վրա մշակում են ձեր կարծիքները այստեղ, դուք չունեք սեփական կարծիք, ձեր վրա աշխատում են եկեղեցիները և հակա եկեղեցիները, երաժշտությունը և հակա երաժշտությունը, ռամկավար ազատական կուսակցությունը, դաշնակցության կուսակցությունը, նրանք նրանց դեմ բոլորը, և ձեր մոտ կարծեք թե ծնվում է ինչ-որ սեփական կարծիք աբստրակտ երևույթների մասին, ինձ ասեցիք 14 տարի չեք գնացել, հիմա գնաք ես իմի, ասա իրենք ինչով են օգտակար Հայաստանի համար, հիմա ձեզ այն հեռուստաժամերը, որ ձեզ սնում են, այսինքն ձեր ուղեղները լվանում են դատարկաբանություններով, ես վկա եմ դրանց, բայց ես գիտեմ, որ հատուկ նպատակ ունի դա, Սփյուռքից Հայաստանի վրա որևէ հեղափոխություն տարածել անհնար է, մենք պարզապես չենք թողնի, ինչքան էլ գոչեք, մենք հայաստանցի ենք, տարբերություն չկա, եւ այլն, ուժեր կան, որոնք հասկանում են, որ ամեն օր լվանում են ձեր գլուխները դատարկ խոսակցություններով, լինեք իրենք լինելով կուսակցության անդամներ, չեն ներկայանում իրենց կուսակցական ծրագրերով հայրենիքի, մշակույթի և արվող գործերի, այլ դրվում է անհատական ռելսների վրա, որովհետև դուք, որ այդպես եք տրամադրված, փախած եք կուսակցություններից, և կուսակցությունները և նրանց գործակալները ընտրել են այլ ճանապարհ, անհատական մոտեցում ձեր ուղեղի ցալքերին, և դա շատ լավ աշխատում է, ձեզ հնարավորություն է տրվում ամեն օր 1-2 րոպե հեռախոսով միանալ հեռուստաժամերին և բամբասել, խոսել այն, ինչ-որ ձեր ուղեղների վրա գրում են նախապես, հետևաբար զգուշ եղեք, կարդացեք լույսը, լուրջ գրականություն, լուրջ երաժշտություն լսեք, մշակույթի լուրջ գործիչներին հետևեք, հետևաբար թեթև ժանրը թող բացակայի ձեր մոտ, ես գիտեմ, որ դուք եթե ուզենակ դա կարող եք անել, բայց տարվում եք, ձեզ տանում են մարդիկ, որոնք կուսակցականներ են, բայց խաղում են ձեր ուղեղների հետ, հենց այնպես պարզապես թեթև բաներ խոսելով ձեր հետ, խնդրեմ, եթերում եք, այո, լսում եք ձեզ, այո, ուրեմն ձեր հաղորդումները ընդհանրապես սիրով է դիտվում, բայց այսօր մի քիչ չնասած եմ զայրի չունի չաղմով, որ մի տեսակ կարծես չէի ուզենա ասել, որ անկապ, ոչ թե անկապ, ես այսօր հույր ունեմ, ես հույր հյուրիս չեմ կարող ծանրաբեռնել, այն մարդը 75 տարեկանը գործ արել, ես չեմ կարող նրա հետ խոսել այնպես, ինչպես խոսում եմ մենակս, արդյունքում այն բնագավառին, որը որ մեր հարգարժան մտավորականն է, միգուցե ես պատասխանեմ, այո, ովքեր կառուցեն, ովքեր գան, ովքեր կերցան, դա հայ ժողովրդի մտածելի տեղիքը տալիս, որպես բոլորովս է, ես ձեզ մի բան ասեմ, մի րոպե պահեք, հիշեք իմ խոսքերը, ես ձեզ ոչ մի անգամ չեմ ասի, սիրելիներս լավ լսեք, սիրելի ժողովուրդ, լավ լսեք ինչ եմ ասում, այս երկու դարձվածները ովքեր օգտագործում են հեռուստաժամերից, զգուշացեք, զգուշացեք, եթե որ ձեզ ասում են սիրելիս, որովհետև նախ առաջինը վախենում են, երկրորդը սիրաշահում են, քծնում են, հետո կատարում են սև գործ, սիրելի նախադասության, տեսեք, ես համարյա վիճում եմ ձեր հետ, չէ, վիճում եմ, որովհետև հոգիս է վիճում, բայց ես ձեզ չեմ ասում սիրելիս, շարունակեք, ես զայրուսով պիտի ասեմ, որ ընդհանրապես մենք հաղորդ հշարեր ունենք երուսաբ տեսային, թողնենք ամիկով, ես ունեմ մեր հարգարժան գրողին հարց ուղղել, որ այսօրվա համեցեք, վերջապես տեսվեցին, եւ մեր այսօրվա սովորության նախարարությունը կրթության
ինչ է անում, որպեսզի այսօր գոնե ի վերջո եկուզեմ ուշացումով մեր լեզվի խնդիրը Տրված է իրան իր աշխատանքի համար, ոչ թե նախարարն է տվել, այլ նախարարությունը, բայց Հովիկ Հովեյանը, եթե հիշում եք, այն նախարարն է, որը հեռախոսակայանում մեծ կռիվն է սարքեց և հեռացավ աշխատանքից, այս դեպքն էլ եք հիշում, հիմա Հովիկ Հովեյանը Լևոն Սողոմոնյանին տվել է մի հատ ոսկե մեդալ նախարարության անունից, բայց իրան հեռացրել են որպես կռվարար և ատրճանակը քաշել հեռախոսակայանի աշխատողների, հետ էլ եք հիշում, հիմա դուք ձեր տրամաբանությամբ, քանի որ Լևոն Սողոմոնյանը ոսկե մեդալ է ստացել մշակութային իր աշխատանքի համար, մշակութային նախարարից, ուրեմն այդ ոսկե մեդալը գործ չունի, որտեղ Հովիկ Հովեյանը ատրճանակը քաշել, այդ կառավարության խնդիրն է միլիցիայի դատի, ուրեմն այս երևույթները հասկացեք, թե ինչի մասին է խոսքը, հասարակ բաներ են դրանք, դուք սևը սպիտակի հետ միշտ սև եք տեսնում, հիմա Լևոն Սողոմոնյանին մեղադրենք, որ Հովիկ Հովեյանից մեդալ ունի, այդպես հասկանանք իրադրությունը, խնդրեմ եթերում եք, բարև ձեզ, բարև ձեզ, խնդրեմ, ինչու չէ, Հութանյայի մարդիննն է, ես ծույցը չեմ կարտացի, ոտև կարտաց չգիտեմ համարյան։ Հա, մարդին ճան, հիշեցի։ Ոտ ես վեվաճած, ոտքի հավադում կես թո կերեզման մեսը շուտ, որ հայ ազգը պրգվի։ Ապրես, ապրես։ Կո ասադիս Մարդուն երևա, մարդուն! Շահակալցում, խնդրեմ, լսում եք ձեզ, լսում եք ձեզ, խնդրեմ. Հալի, բարի երեկոն ձեզ. Բարձր խնդրեմ. Բարի երեկոն ձեզ. Բարև ձեզ. Ես ողջում եմ ձեր հաղորդումն, ես շնորհակալություն ձեզ հրավիրում եք լավ արվեստագետներին, շնորհավորում եմ ձեզ, Սարոն Լևոն Սողոմոնյան, ձեր յոթանասունյան դեկավար։ Շնորհակալություն։ Եվ շնորհավորում նաև ձեր սպասվողների, ձեր ոսկե մեդալների արդեր, որ արժանի եք։ Եվ մի հատ, որտեղ է կարող ձեռք բերել ձեր գրքերը։ Որտեղ կարելի է ձեռք բերել։ Այո։ Որտեղ կարելի է ձեռք բերել գրքերը։ Վերջ գրատնից։ Վերջ գրատնից եւ Սարդարաբադ։ Շատ շնորհակալություն։ Ստեսություն շնորհակալություն։ Լսում եք ձեզ։ Հալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունեմ եմ ձեր հաղորդումը։ Ես շնորհավոր եմ պարոն Լևոնի ոսկե մեդալը, ցանկանում եմ ձեր առողջություն եւ հավես գրելու արկածիքներ։ Բայց ուզում եմ ասել, պարոն Լևոն, եթե մեր Հայաստանում կան որ մասիկ առնում են $600-700 աշխատավար, մենք այստեղ ինչ գործ ունենք, բոլորը ով գնում գալիս է էտ ասում, մենք ես պետք է միշտ իմանանք։ Ես երթվում եմ, կարող եմ հասցեն տալ, գնաք հետաքրքրվեք, որ այդպիսի կազմակերպություն կա, անունը Աշոտ է, ղեկավարի, սեփականատիրոջ, որ ինքը ձրի կերագրում է 800 հոգու, ամեն օր, մաքուր ճաշերով, նույնիսկ ես գնացել մի քանի անգամ տեսել եմ, ինձ էլ խաշ է նրա, խաշ է նրա միրել։ Ախ, դրա համար ես պաշտպանում որ։ Ասնությամբ եմ ասում, կարող են գնալ փող տեսնել իրենց աչքով, եթե… Բայց ինչը տեսնել։ Իրենք չեն հավատում, ստեղ չեն կարող գնալ, փող բարեկամներից մեկին ասեն, գնամ այդ կազմակերպություն, ճաշի ժամին, նստեն, տեսնեն, խոսացնեն, որպիսի հավատան, ինչ կա չհավատալու։ Ես մի հատ ամփոփեմ այդ երևույթը։ Շնորհակալություն արդյոք։
Ուրեմն հիշեք, որ Սփյուռքում դա նույնիսկ 60-ական թվերին էր, ով որ Ֆրանսիայից, Ամերիկայից, Կանադայից, արտասահմանից ծանրոցներ էր ստանում. Նրանց մոտ այն կարծիքն էր, որպեսզի ծանրոցները միշտ խոսեն դեպի Հայաստան, ունեին այդպիսի բարեկամ. Իրանք պետք է աղերսալից նամակներ գրեն իրանց բարեկամներին. Բայց երբ որ նրանք հանկարծ գալիս էին Երևան և նրանց դիմավորում էին ճոխ սեղաններով, կտրվում էին այդ ծանրոցները, որովհետև նրանք ասում էին, մենք նույնիսկ մեր երկրներում այսպիսի սեղաններ չենք կարող պատրաստել. Հիմա նայեք, մենք Սփյուռքում մեր մոտ բոլոր մեթոդներով այնպես ենք ստերեոտիպ առաջացել, որ հայրենիքում Հայաստանում շատ վատ է, շատ վատ է. Սա իհարկե առանցինը ինձ հաստատում է, որ մենք արդարացված ենք, որ այստեղ ես իմի մի հատ փաստացի օրինակ բերեմ, ստեղ մի ընկեր ունեմ, անունը Մուգուջ, ինքը Բելաջո ռեստորանի տերն է այսօր, ինձ պատմեց տարիներ առաջ, որ իրեն մորաքրոջը միշտական օգնում է ստեղից դրամ է ուղարկում, մինչև իրա Երևան գնալը $200 թե 400 մորացել եմ, դրամ է ուղարկում մորքուրին, թե 1000, կարևոր չէ, մորացել եմ. Ինքը գնում է նոր տարվա օրը Երևանում մորքուրի տուն, տենմա սեղանում ոչինչ չկա, Մուգուջի պատ, ասում եմ մորքուր, ես ինչ եմ, ասում եմ ախար մորքուր 5 օր առաջ ես, քեզի ես կան դրամ եմ ուղարկում. Ինչ խելոք մորքուր, ասում եմ պահել եմ եսի նեղորվա համար, հիմի ինչ կասեք, խելոք մորքուրը երկար կստանագումար, քու ասած ես հաստատում եմ Մուգուջը կենդանի է, Լևոն, մենք վերջացնելու ենք, որովհետև իմացան ունենք, որ ես ունեի բան կարդալու ձեզ լույսից, կմնա հաջորդ անգամ շատ լուրջ էր կապված գիտությունների ակադեմիայի լիկվիդացիայի հետ, բայց այսօրվա ամբողջ հաղորդումը նվիրում եմ Լևոն Սողոմոնյանի իր երկարամյա ծանր պատվավոր աշխատանքի համար և հարգալից վերաբերում եմ, որպեսզի շարունակի մինչև գրքերը գրել որպես պատմական վավերագիր և մեր ժամանակակիցը։ Ուրեմն բարի գիշեր ձեզ, շնորհակալություն ուշադրության համար, մինչև հաջորդ ուրբաթ օրը։